Ուրեմն սոր մտել եմ եկեղեցի, տենում եմ աշխուժությունա, մարդիկ ամեն մարդ իրա դերումա, գալիս եմ են հետև են սեղան արդեն պատրաստա, Արտուր եղբայրը կանչում ասում ապեր հարի բամբդի ցույց տամ մեգել մեր անիքուրը հատուկ բաներ է պատրաստել կտենակ այդ ինչ օրհնությունները ասում եմ հալելույա, ոչ մի բանից խաբար չես, գալիս ես մեգել տենում ես ինչ ակտիվություն ա լինում, փառք Տիրոջը։ Այսօրվա երկրպագությունն էր հալելույա, չէ։ Փառք Տիրոջը։ Ժողովրդին փափագը գիտեք որն է մաղոթքը, որ այս ամեն ինչի մեջին մենք մարդիկս մեզ ել ավելին փոքրացնենք, որ Տիրոջ անունը փառավորվի։ Եթե հեն օրվանից որ մարդը մի քիչ փորձեց ինքը դրա մեջին փառավորվի, սաղս փլուզվելու ենք ընկնենք։ Դրա համար միշտ փառքը լինի Աստծուն։ Ամեն։ Հալելույա։ Սիրելիներս, երրորդ մասը մեր սերիալի հեղինավոր եկեղեցի։ Գիտեք չէ, սերիալի վերջին մասը միշտ որ դու նայում ես, այն ամենահետաքրքիր պահերն ալն եմ, որ արդեն անթաց սպասում ես, տենաս վերջում աղբերն ա դուզ գալի, վերջը ով ա քուր աղբեր, ով հետ ամուսնանում, տենց կարգի մի process ա, ու դու արդեն անհամբեր սպասում ես ինչ ա լինելու։ Այսօր տենանք թե այդ անհամբեր պահը որն ա լինելու մեր մոտ։ Կարճ մի քիչ անցնենք հիշենք թե ինչ սովորեցինք, առաջին սերիալի ընթացքում իմացանք, որ եկեղեցին որպես հաստատություն, որպես օրգանիզացիա ունի փոքր մասնիկներ, օրգանիզմներ, ամեն մեկը մի օրգանիզմ է, եթե եկեղեցում ես գտնվում։ Եվ ամեն օրգանիզմը ինքը մի մեկն է, որ ներկայացնում է եկեղեցին։ Այսինքն եթե օրգանիզմը իր տեղում չի լինի, ուրեմն եկեղեցին էլ իր տեղում չի կարա լինի։ Հաջորդ երկրորդ սերիալում մենք հասկացանք, որ հավատքը դա մի պատկեր է, որ հələ ինքը իրանից այդքան բան չի ներկայացնում, եթե հավատքի հետ միասին չլինեն հավատքի գործեր։ Այսինքն եթե դու ասում ես դու հավատում ես, բայց հավատքի գործեր չի երևում քո կյանքում, ուրեմն դու չես հավատում, դու չգիտեմ ինչ ես անում, բայց դա աստվածաշնչային հավատք չի համարվում, սիրելիներս։ Ես չեմ ասում խոսքն է ասում, դիպուկա, բայց դա։ Իսկ հիմա երրորդ մասում սիրելիներս, պիտի սովորենք, հասկանանք, թե եկեղեցին իբրև կազմակերպություն, որպես օրգանիզացիա իրենից ինչ է ներկայացնում։ Եվ դրա համար ես այսօր մի սենց բան եմ պատրաստել սիրելիներս, որ կուզեմ իրար հետ անցնենք։ Ուրեմն Աստված կա։ Շատ հայերը սա համտենց հայ չգիտեն, որ ասի չէ Աստված գոյություն չունի։ Կան էս պահիդրությամբ արդեն աթեիզմն էլ է մի քիչ տարածում մեր ժողովրդի մեջին, բայց հիմնական մասը ասում է ախպեր, մեռնեմ Աստծո զորությանը։ Այսինքն հավատում են Աստծուն, հալելույա, փառք Տիրոջը դրա համար։ Հա, անցած սերիալին սովորեցինք, բայց որ դևերն էլ են հավատում ու սարսափում են Աստծուց։ Բայց կարևորը Աստված կա, Հայր Աստվածը։ Ուրեմն այս Հայր Աստվածը սիրելիներս ստեղծեց մարդուն, ու այս մարդը հիմիկ տեսնում եք դուք այս փոքր այս սև գույնով բանարածա սիմվոլիկ որ հասկանաք, չէ, հետ գնանք ախպերս այս առաջին գանք քիչ։ Ուրեմն Աստված ստեղծեց մարդուն ու մարդու հետ շփում ուներ։ Մենք այդ կարդում ենք ծննդոց առաջին գլխում, երկրորդ գլխում, ոնց Աստված Ադամին ստեղծեց, Ադամի հետ նա խորն հարաբերությունի մեջ էր, իրար հետ միշտ շփում ունեն, միջև հետո կնոջը ստեղծեց, հետո կինը կերավ, տղամարդուները տվեց այդ պտուղից, որ պիտի չուտեն, երկուսն էլ մեղքի մեջ ընկան ու Աստված իրանց պարտեզից հանեց, այսինքն իր ներկայությունից հանեց մարդուն։ Ասեց, քանի որ ես սուրբ եմ, ամբողջ իմ էությունը սրբություն է, դու քո մեղքի այդ էակով չես կարա իմ ներկայության մեջ գտնվես։ Այսինքն հեռավորություն ձեռք բերվեց։ Հիմա մենք պիտի փորձենք հասկանանք, թե այդ հեռավորությունը ոնց ենք նորից փոքրացնում, սիրելիներս, որ կարողանանք իրար մոտենանք։ Ուրեմն հասկացանք, որ կա Աստված ու հասկացանք, որ կա մարդ։ Մարդու ու Աստծու մեջ կա հիմա հեռավորություն։ Մեղքն է, այդ մեղքը մարդուն ու Աստծուն իրարից բաժանեց սիրելիներս։ Հիմա երբ որ Հիսուսը աշխարհ եկավ, առաքյալները հարցնում են, ասում են Աստված ջան, Հիսուս ջան, ոնց անենք լավ այդ ճանապարհը որն է, որ ես նորից հասնեմ այդ Աստծուն, որ նորից այդ հարաբերություն ունենամ իմ հոր հետ, որովհետև ես համոզված եմ, որ եթե իմ հոր հետ հարաբերություն մեջ լինեմ ես, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Հիսուսն էլ իրանց պատասխանեց ու ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ մեկ չի կարա գա հոր մոտ, բացի ինձնով։ Շեներ շատ հասարակ պատասխան։ Հիսուսը ասում է. ուզում ես Աստծուն մոտ նորից գաս,
Ուզում ես Աստծո հետ հարաբերությունը ճշտես, ես եմ ճանապարհը։ Հիսուսն է ճանապարհը, ուրիշ ճանապարհ չկա։ Ոչ մի կրոն, ոչ մի կրոնավորություն, ոչ մի բարի գործ, ոչ մի բան քեզ չի կարա այդ հարաբերությունը ձեռք բերի Աստծո հետ, միայն Հիսուսը։ Գործ առաքելություն գրած ասում է, չկա ուրիշ անուն, որի մեջ լինի փրկություն։ Միայն Հիսուս Քրիստոսի անվան մեջ է փրկությունը, սիրելիներս։ Հետո մի հատ sense հարց առաջանում ուրեմն։ Լավ, օքեյ, հասկացանք Հիսուսն է ճանապարհը, որ տանում է Աստծուն։ Տանում է Աստծուն, բայց հիմա էլի տեսնում ենք, որ որոշ չափի էլի հեռավերություն կա։ Տեսնում ենք, որ հիմիկ Աստված է, Հիսուսն է, բայց մարդը էլ այնտեղ կայնած է։ Էլի ոնց որ մի քիչ հեռավորություն լինի, չէ՞։ Մարդը ինչ պիտի անի, որ կայնա։ Հիմիկ եթե ես որպես մարդ ուզում եմ այդամ Հիսուսի մոտ, սիրելիներս, մի քիչ չփորձեմ, էլի կարող եմ գնեմ ոտերը ջարդեմ, դրա համար չփորձենք, բայց ստեյց այնտեղ հասնելը թռնելը մի քիչ դժվար կլինի իմ համար։ Այսինքն որպես մարդ ինչ որ մի բան է հələ էլի պետք։ Ու գիտեք Հիսուսը մտածեց Աստծո հետ միասին ծրագիր գործեցին։ Եվ ասացին, գիտես, հայր, երբ որ ես դառնամ ճանապարհը, ես կունենամ մարմին։ Ես կլինեմ գլուխը, բայց նաև կունենամ մարմին։ Ու այդ մարմինը պիտի մեծ դեր տանի, որ մարդիկ ինձ հասնեն, որ եթե ինձ հասնեն որպես քո որդի, ես էլ իրենց կփոխանցեմ քեզ։ Ու Հիսուսը ասեց, Կողոսացիս 1:18-ում սիրելիներս հետևյալ խոսքը, Պողոս առաքյալն ասում է, եւ նա է մարմինը, այսինքն եկեղեցու գլուխը, որ նա է սկիզբը մեռելների անդրանիկը, որպեսզի ամեն բանի մեջ նա լինի առաջինը։ Այսինքն Պողոս առաքյալը ստեղ հետևյալն ասում է, եւ նա է մարմնի, այսինքն եկեղեցու գլուխը։ Այսինքն ասում է Հիսուսը գլուխն է, եւ եկեղեցին նրա մարմինն է, սիրելիներս։ Երբ որ ես խոսում եմ եկեղեցու մասին, ես խոսում եմ եկեղեցին իբրև կազմակերպություն, իբրև միաբանություն։ Ասում եմ ինքի մարմինն է։ Եվ սիրելիներս, երբ որ ես սկսեցի մտածել սրա մասին, ես հասկացա, որ եթե եկեղեցին մարմին, ուրեմն գործ ունի ինքը, որտեվ նայեք, մեր ուղեղը մեր մարմինին թելադրում է, թե ինչ անենք։ Հիմա իմ ուղեղը չի ես աթոռը վեկալում, իմ ձեռն է ես աթոռը վեկալում, բայց իմ ուղեղը թելադրում է իմ ձեռին, որ ես աթոռը պիտի վեկալի, սիրելիներս։ Հիմա դերը ո՞րն է եկեղեցու, սիրելիներս։ Դերը այն է, թե գլուխը ինչ է ասում իրեն։ Ուրեմն Եսայի 61:1-ում տեսեք ինչ ասում։ Ասում է Տեր Եհովայի հոգին ինձ վրա է։ Մարգարեական խոսքը 700 տարի առաջ Հիսուսից առաջ գրված Հիսուսի մասին։ Տեր Եհովայի հոգին ինձ վրա է։ Ըստ որում Տերը օծել է ինձ։ Նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրված սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու եւ կապյալներին արձակում։ Հիսուսի գործը այս երկրի վրա, սիրելիներս։ Հիմիկեն Հիսուսը երբ որ համբարձվեց երկինք, ասում է, որ իմ մարմինը հիմիկ պիտի դրանով զբաղվի։ Ես արդեն երկնքում եմ, բայց այն հոգին ոնց որ ասում է Հիսուս ասում է հոգին ինձ վրա է եւ ըստ որում այդ Տերը ինձ օծել է այդ հոգով։ Հիմա Հիսուսը երբ որ գնաց ասում է հիմա այդ նույն հոգին ես ձեզ եմ տալի ու ըստ դրանով ես ձեզ եմ օծում։ Մարմին ձեզ բոլորիդ օծում եմ ամեն մեկից, սիրելիներս, որ ինչ անեք, այս գործը կատարեք։ Երբ որ ես էլ մարմինով սեյ Հիսուս ասում է, ես էի սրանով զբաղվում, բայց հիմա ես ընդեղ եմ ու ձեր գլուխն եմ։ Հիմա որպես մարմին, որպես իմ ձեռք, այս արեք։ Հիմա ինքը թելադրում է, մենք էլ որպես իր ձեռքը պիտի անենք։ Ինչ անենք, սիրելիներս։ Աղքատներին ավետիք տանք։ Երբ որ դու նոր կտականը կարդում ես, հասկանում ես աղքատ բառը ինչ նշանակություն ունի։ Այստեղ խոսքը չի գնում միայն այն մարդկանց համար, այսինքն հարուստները Հիսուսի կարիքը չունեն, չէ, հոգով աղքատների մասին, որ հոգևոր հացի կարիք ունեն, որ Աստծո խոսքի կարոտ են, սիրելիներս։ Ասում է իրանց համար ավետիք արեք։ Կորած սիրտ ունետ, կոտրված սիրտ ունեցողներին։ Այս աշխարհը մեկ-մեկ դարդ ու ցավ այնքան շատ է լինում, սիրելիներս,
Շատ ժամանակ արդեն մեր սրտի ցավ ենքան է լինում։ Դա կարա լինի տարբեր բաներից։ Միգուցե ընտանիքում խոչընդոտներ կան, միգուցե քո որդու կամ քո դուստրի հետ հարաբերությունների մեջ խնդիրներ կան, որ արդեն ցավ առաջնացում քո սրտի մեջ։ Միգուցե ֆինանսները դա քեզ արդեն խեղդում, միգուցե առողջական ինչ-որ խնդիր կա։ Սիրտը ցավացած վիճակը արդեն։ Հիսուսն էլ ասում է, եկեղեցի գնա այդ սրտացավ մարդկանց օգնի։ Գերիներին ազատություն հրատարակելու, սիրելիներս, գերիները ինչ նկատի ունի։ Նկատի չունի, որ հիմա կեթանք բերդից ամեն մեկին ազատենք, սիրելիներս։ Այդ չի ասում Հիսուսը։ Բայց ամեն մարդ, ով մեղքի մեջ է, գերի է մեղքից։ Գերի անգե մեղքի մեջ, սիրելիներս, ասում ազատեք այդ մարդկանց, տանջում են իրանք։ Միգուցե այդ պահին իրանք դզում է այդ պահը։ Առաջի վարքյանին մեղքը իրան դուր է գալիս, բայց հետո Այս վերջերս մի հատ նկար տեսա, հենց հետաքրքիր է, ասում եմ մեղքը գիտեք ինչին է նման, կրեդիտ կարտի նման, որ այդ պահին հենց հավես է, չես ջոգում ոնց է սնշը պաստեմեթմա, բայց ամսվա վերջին մուծում ես։ Այդ հենց մեղքն է։ Այդ պահին տեղում սենց վճարում ես, խնդիր չի, այդ պահին լավ է, օգուտ է տալիս, բայց ամսվա վերջին վճարելու ես այդ մեղքիդ համար, սիրելիս։ Ասում է գնացեք ազատեք այդ մարդկանց։ Երրորդը գերիներին ազատություն, չորրորդը կապյալներին սիրելիներս, որ արդեն մեղքը դևերը բռնել են այդ տվյալ մարդուն։ Գնացեք ազատեք եկեղեցու պատասխանատվությունը իբրև օրգանիզացիա։ Բայց հիմա սիրելիներս, էլի կդժվարանամ, որ անկեղծ լինեմ։ Եկեղեցի թռնելը բրյամո։ Հələ էլի մի քիչ բաներ այնց պետք։ Հիմա Հիսուսը ասում է, մարմին մենակ չեմ թողնում քեզ։ Մարմինի մեջ կան տարբեր օրգաններ, սիրելիներս, որ կարևոր դեր են տանում։ Մենակ ուղեղով չի բավարարվում մեր օրգանիզմը։ Եթե անատոմիայից մի քիչ տեղյակ ես, սիրտ ունի, թոք ունի, մի խոսքով տարբեր տեսակի օրգաններ, որ մեկը մյուսի հետ կապված ինչ որ գործողություն է անում։ Եփեսացիս 4:11-ից 12։ Եվ նա մի քանիսին տվավ, նա, այսինքն Հիսուսը, առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսներին հովիվներ, մի քանիսին վարդապետներ։ 5 բանա տալիս, ասում է Հիսուսը, եկեղեցուն։ Եվ սրանք իրար հետ կոչվում են Աստծո ծառայողներ, սիրելիներս։ Աստծո ծառայողներ։ Այսինքն, երբ որ մենք առաջ ենք գնում, տեսնում ենք, որ արդեն ճամփեն մի քիչ մոդի գանում, արդեն մարդը այդքան էլ չի հերվանում են հոգևորեն բաներից, արդեն մի քիչ տարածքը մոտիկանում է, այստեղ ինչ որ մեկն էլ առաջ եկավ, այս տվյալ մարդը, որ sense կանացա պատկերացնենք, այս ծառայողներից մեկի դերն է տանում։ Այսինքն Հիսուսը իր մարմինին մենակ չի թողում, տալիս է օրգանիզմներ։ Հասկանում ենք կամած, անցած քարոզներ ինչի մարեր պետք որ լսենք, հասկանանք, որ սորվա իմաստը իմանանք սենլես։ Դու եկեղեցում մի օրգանիզմ ես։ Աստված ամեն մեկին մի բանի մեջ կանչել է սիրելիներս։ Հիմա այդ օրգանիզմը, եթե ինքը իր դերում է, եթե օրգանիզմը իր դերը տանում է, ուրեմն ամբողջ կոնստրուկցիան կարող է գործի։ Այսինքն, եթե այս օրգանիզմը իր դերում է, ուրեմն այս եկեղեցին գործում է, սիրելիս։ Եթե սիրտս հիմա չգործեր, այս մարմինս ընկած վիճակում էր լինելու։ Եթե այս օրգանիզմները չգործեն, ուրեմն այս օրգանիզացիան շատ թույլ կլինի, սիրելիս։ Դրա համար էր, թե անցած շաբաթ ինչքան էր ուշադրությունը նրա վրա գնում, որ սիրելիներս հավատքը առանց գործերի մեռած է։ Մենք պետք է մեր գործերի վրա ուշադրություն դարձնենք։ Բայց հիմա սիրելիներս, էլի որ մի քիչ sense, չգիտեմ, արդեն մի քիչ կարող է ստացվի, բայց էլի չեմ փորձի, խայտարակ չլինենք, բայց հնարավոր է, հիմիկ որ թռնեմ կարամ ես մի աթոռիվրին էլի գցեմ, էլի ընկնենք։ Բայց մի քիչ էլի չեմ դուղս չի երիքեմ, չեմ անի հələ։ Չեմ անի ու Հիսուսն էլ ասում է պետք չի, տենց էլ մի վրազի։ Հələ էլի բան եմ պատրաստել։ Էլի բան եմ պատրաստել, որ այդ ճանապարհը քումար հարթեմ։ Հիշում եք, չէ՞ ինչ ճանապարհի մասին ենք խոսում։ Այս մարդը ոնց հասնի իր հորը։ Եփեսացիս 4:11-12, բայց միջև դրան հասնելը կուզեմ մի հատ էլ այս ծառայողների դերի մասին խոսանք, թե իրանց պարտականությունը ինչ է սիրելիներս։ Նույն խոսքի մեջ է ոնց որ նոր կարդացինք։ Ասում է վարդապետներ, հովիվներ մի խոսքով, ու ասում է առաջինը, ինչի համար են պետք է այս ծառայողները։ Սուրբերի կատարելության համար, երկրորդը պաշտոնի գործի համար, երրորդը Քրիստոսի մարմնի շինության համար։ Առաջինը սուրբեր ով են համարվում Աստվածաշնչում սիրելիներս։ Մեռած մարդկանց մասին չի խոսում։
մենք շատ ժամանակ Կարոն եմ ես ցուցադալի, որ ինչ որ մարդիկ, որ տարիներ առաջ ապրել են, սրբացնում ենք, մոմ ենք վառը Մարիանց առաջին ու սկսում ենք իրանց աղոթք անել, չէ։ Աստծո խոսքը սուրբերի մասին այդ նկատի ունի։ Սուրբերը գիտեք ով են, ստեղ նստածները հիմա, որ իրանց համարում են մեղավոր մարդ, որ Քրիստոսի արյունով իրանք մաքրված են։ Հավատում են, որ Քրիստոսը իրանց մեղքերի հիմար իրանց կյանքը տվեց ու հավատում են, որ Քրիստոսը իրանց սրբացրեց։ Դրա համար Պողոս առաքյալը, երբ որ եկեղեցիներին գրում, ասում է սուրբեր։ Իրանց տենց է դիմում։ Հիմա դու եթե ստենստած ես, քեզ համարում ես մեղավոր մարդ, բայց համարում ես քեզ որ քրիստոնյա, որ հավատում ես, որ Քրիստոսը քո համար իր արյունն է թափե, ուրեմն բարև քեզ Սուրբ ջան։ Ասում է, առաջին ինչն է ծառայողների պատասխանատվությունը, հովիվների, առաքյալների, ասում է սուրբերի կատարելության համար։ Որովհետև սիրելիներս, որ եկեղեցի ես մտնում, դու հենց կատարյալ մարդ ես։ Ու դու չես կարա կատարյալ դառնաս նոր եկեղեցի մտնես։ Ահա թե եկեղեցին ինչ վայրն է, որ այդ կատարելության process-ը անցնես, սիրելիս։ Մենակ դու չես կարա այդ անցնես։ Դրա համար մենակ հավատացյալ չես կարա լինես քո տանը։ Ես այս Աստվածաշնչի մեջին ոչ միտեղ չեմ տեսնում մի անձնավորության մասին նոր կտակարանում, որ մենակ իր համար հավատացյալ էր։ Ոչ, ամեն մեկը տնկված էր մի եկեղեցում, սիրելիս։ Ես իմ ձևով, ես իմ հավատքով։ Տերը օրհնի քեզ, դու քո ձևով քո հավատքով, բայց այդ Աստվածաշնչյան հավատքի հետ կապ չունի ուրեմն։ Մենք մեզ պիտի չխաբենք, սիրելիս, պիտի անկեղծ լինենք։ Եկեղեցին կարևոր դեր ունի։ Պաշտոնի գործի համար։ Ասում է ծառայության համար, որ մարդկանց ծառայության քաշես։ Հայերեն թարգմանությունը մի քիչ դժվար է, բայց գերմաներով տենց էլ ասում է «Zu Vorbereitung des Dienstes der Gläubigen»։ Այսինքն որ այդ սուրբերը մի ծառայության մեջ ներքաշես, եկեղեցին օրգանիզացիան պատասխանատու է իր օրգանիզների միջոցով, որ սուրբերը ծառայություն անեն եկեղեցում։ Դրա համար այս 5 ծառայությունների կողքին լիքը տարբեր հենց ծառայություններ կան, սիրելիներս, որ մի ձևով զբաղվում են։ Առաջին Կորինթացիս 12:14-18։ Բայց հələ չի բավարարվում, ասում է շարունակվում է։ Որովհետև մարմինն էլ մեկ անդամ չէ, այլ շատ։ Բայց հիմա Աստված անդամները նորանց ամեն մեկը դրավ մարմինի մեջ ինչպես կամեցավ։ Սիրելիներս, ասում է, այս մի քանիսով չի բավարարվում եկեղեցին։ Շատ են։ Եկեղեցու ժողովուրդը։ Անդամները, սիրելիներս։ Պատկերը վերջացրեցինք։ Սիրելիներս, Աստծո խոսքը ասում է, հիմի այս տվյալ մարդկանց պատասխանատվությունը ինչ է։ Գործ առաքելոց 1:8։ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, եւ իմ վկաները կլինեք Երուսաղեմում եւ բոլոր Հրեաստանի եւ Սամարիայի մեջ միջև երկրի ծայրերը։ Հիմա դու եթե քեզ համարում ես եկեղեցու անդամ, համարում ես քեզ սուրբ, ուրեմն քո գլխավոր պատասխանատվությունը վկայություն տալն է, սիրելիս։ Եթե պետք է բառերով էլ։ Մարդկանց վկայություն տալ, եթե պետք լինի կարաս բառեր օգտագործես, բայց ամենալավ վկայությունը քո կյանքն է։ Աշխարհի առաջին ավետարանը ու Բիբլիան աշխարհի մարդը որ կարդում է, դա դու ես։ Քեզ է կարդում։ Վայ մեզ։ Եթե կարդալուց ալաբուլա բաներ կարդան, ժողովուրդ ջան։ Հիմա ես կխնդրեմ մեր Ռուբեն եղբորը, մեր Արթուր եղբորը առաջ կան։ Մեր Ռուբեն եղբայրը այսօր Աստծո դերն է տանում։ Կանի վնի։ Չէ, մեր Արթուր աղբերն էլ մարդու դերն է տանում։ Չէ, կայնա։ Հալելույա։ Ոչ, կարևորը ժողովուրդը տենա։ Սիրելիս, Աստված շատ է սիրում ես մարդուն։
Շատ ասիրում։ Ինքը իր պատկերով շինել է։ Իր օշնությունները տվել է։ Բայց այս մարդը մի օր կնիկ ստացավ կողքին, Էվա անունով կոչված, եւ այդ կինը մի օր պտուղ կերավ։ Իր երեսից։ Կինը չէր մեղավորը, ինքն էր մեղավորը։ Ուշադրություն չէր դարձնում, կինը ինչերով զբաղվում։ Կերավ ու ես հեռավորություն ելավ։ Հիմա անդում դաստեղ, ճամփա չկա։ Հիմիկ պրյամո թռնել Աստծո շատ դժվար գործ է, ժողովուրդ ջան, կարելի ասեն արհնարին։ Դժվար գործ է, չի ստացվի։ Բայց Աստված այնքան է սիրում այս մարդուն։ Ասում է, ես սենց չեմ կարող իմ վրա թողեմ։ Ես այս մարդուն չեմ ստեղծել, որ սենց հավիտյան իր հետ հեռավորության մեջ ապրեմ։ Ես պիտի այս մարդու հետ հարաբերությունս նորից վերականգնեմ։ Հիմիկ այս մարդը, այս Աստվածը սկսում է մտածել, ասում է, լավ ինչ անեմ։ Հետո միտք է գալիս, ինչ անի։ Ասում է, ես հենց օրենք եմ դրել, որ մեղքի վարձքը մահն է։ Եթե մեղավոր է ինչ-որ մեկը, ուրեմն պիտի ինչ-որ մի բան կամ ինչ-որ մեկը մահանա, պիտի արյուն հոսվի, որ այդ արյունը մեղքը քաղի։ Քավի կներեք, չքաղի։ Հիմա, ասում է, Աստված իր որդուն, որդի ջան, պատրաստես դու այդ զոհը կրես։ Տարիներ շարունակ Աստված փորձեց կենդանիների միջոցով, հատուկ իրան ժողովուրդ ընտրեց Իսրայել ժողովուրդը 5 տականում կարդակ ժողովուրդ ջան։ Զոհեր տարբեր կենդանիներ, բայց այդ կենդանիների զոհը այդ էֆեկտը չէր տալի։ Կենդանի արյունը չի կարա այն էֆեկտը տա, ոնց որ իր որդու արյունը։ Միք Աստված ասում է, եւ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուս տվեց Աստված։ Բայց պրյամո Հիսուսին գտնելը ժողովուրդ ջան, էլի մի քիչ դժվար գործ է։ Մարդը շատ հաճախ չի կարա թռնի մի հետից Հիսուսի մոտ։ Կան դեպքեր լինում են, գերբնական բաներ ալնում, որ մարդ առանց որևիցե խոչընդոտների ինչ-որ մարդկանց միջոցով մի հետից Հիսուսին տենում է իր կյանքում։ Հալելույա։ Բայց Հիսուսը դրա համար էլ ծրագիր կազմեց։ Ասեց, ես իմ արյունով կծնեմ եկեղեցի։ Կծնեմ եկեղեցի, որ այդ եկեղեցին իմ մարմինը դառնա։ Ու ես այն գործերը, որ 2000 տարի առաջ որ սկսեցի անելը, որ մարդիկ հալելույա վիճակների մեջ էին, բժշկություններ էր տեղի ունենում, Հիսուսը մարդկանց վրին ձեռ էր դնում, մեռելներին հարություն էր տալի, ինչ ասես անում էր։ Մարդիկ ուրախանում էին, էքստազի մեջ էին, Հիսուսը երբ որ մահացավ, ընկան վնուշկեքի մեջ ու սկսեցին դեպրեսիա ապրելը։ Երրորդ օրը հարություն առավ ու ասեցինք հալելույա։ Հարություն առնելով էր ասեց այդ գործերը պիտի չավարտվի, ասում է ինձանից մեծ գործեր եք անելու։ Հալելույա, ամեն։ Դրա համար իր մարմինը շինեց, եկեղեցուն։ Եկեղեցուն ասում է տվեց օրգանիզմներ, հովիվներ, հովիվ ջան արի մի հատ։ Ինձ էլ հաշվեցիք։ Հովիվը կարա նստի եթե չես ուզում հենես։ Կարա ուզում են, թե կարա զեն։ Հալելույա։ Աստված հիմիկ այս կոնկրետ Ամշտետնի եկեղեցուն հովիվ տվեց սիրելիներս։ Հալելույա, փառք Տիրոջ հովիվի համար։ Բայց հովիվը մենակ չի։ Հովիվի կողքին էլ կա եկեղեցի, որի վրա Աստված իրան վստահել է ժողովուրդ, եկեղեցու ժողովուրդ, ձեզ բոլորից սիրելիները։ Ֆուրման ջան արի աղբերս։ Եվ ամենաշատ սիրվածը, չէ աղբերս։ Հալելույա։ Ժողովուրդ ջան, հիմա ինձ պետք է մի հատ Հիսուս, մայիս ջան, արի եղբայր ջան, այս եղբայրը Հիսուսի դերն է տանում, հալելույա։ Ոչ, դուք այն։ Այս։
Ահա։ Եկեղեցու մոտ մարդ չեն կայնացնում։ Եկեղեցին պատկերացնում են որպես կազմակերպություն, այս բանը որպես աթոռ։ Հալելույա։ Սիրելիներս։ Հիմա որն է այս մարդկանց դերերը։ Ամեն մարդ իր դերը ունի։ Իմացանք, որ հայրը սիրում է որդուն եւ ուզում է հետը կապ ունենա։ Տալիս է Հիսուսին, Հիսուսը խաչվում է, շինում է իր եկեղեցին, եկեղեցին տնկում է հովիվներ, հովիվներին դնում է եկեղեցու ժողովրդի գլխին, մեկ էլ մարդը։ Հիմա մարդը պիտի հասնի Աստծուն։ Ոնց է անցնում։ Առաջի բանը, ինչ սովորեցինք։ Եկեղեցու նպատակը որն է։ Վկա լինելը, սիրելիներս։ Հիմա եկեղեցու ժողովուրդը իր դիրքը միադիչնում է, մարդու ձեռը բռնում է, իր կյանքով վկայում է, թե Հիսուսը ով է։ Ու մնում է իր դիրքում։ Մարդը ճանաչեց մի հավատացյալ։ Այս հավատացյալը իր կյանքով ցույց տվեց, թե Հիսուսը ով է, ինչ է անում իր կյանքում։ Մարդը եկավ եւ այս մեր հավատացյալը մարդուն հանձնեց տեղակալ եկեղեցու հովիվին։ Հովիվը իր դիրքից իջնում է եւ մարդուն հետ աշխատանք է տանում, սիրելիներս։ Ներդնում է հովիվը ձեռքը բռնած եկեղեցու մեջ ու բարձրացնում է իրան որպես ծառայող։ Ու հետո այդքան նորից իր տեղը։ Երբ որ մարդը հասնում է արդեն ստեղ ժողովուրդ, եկեղեցու մեջ իր ծառայության մեջ հաստատվում է, սկսում է հարաբերություն ունենալ Հիսուսի հետ արդեն։ Հիսուսը իջնում է եւ բերում է հանձնում է նորից հորը։ Մարջան հենց նորից գնա տեղդ։ Հիմա սիրելիներս, իրական պատկերը ես պիտի լինի, բայց հիմա նորից բարձացի ապեր։ Հիմա ամեն մեկը նորից ձեր տեղը բարձացեք պիտը։ Հիմա պատկերացնենք սիրելիներս, որ նույն պատկերը մարդը Հիսուս Աստված մի խոսքով։ Մեր հավատացյալ աղբերը, որ եկեղեցում է, ասում է Տերը հալելույա մեռնեմ Աստծո զորությանը, բայց իր կյանքը ընդհանրապես չի համընկնում Աստծո խոսքի հետ։ Ասում է դու երկու ձևանի քար կարաս լինես, քար, որի վրայով կարում են քայլեն, կամ գայթակղության քար կարաս լինես։ Եթե այս մարդը մի իր կյանքով Հիսուսին չի վկայում, պրոստը Հիսուսի անունը տալիս է, գայթակղության քարա դառնում։ Այս մարդը նայում է, այս հավատացյալն ասում է, էս ով էր այն մարդը։ Հեռացավ արդեն։ Մարդու հավանականությունը, որ գտնի ճիշտ ճանապարհը, քչանում է մի քիչ, որտեղ անդունդը մեծանում է։ Հիմա հովիվը իր կողմից կարա որոշ ձևերով, էլի Աստծու շնորհքով այդ մարդուն գտնի, բերի, սենց ասած տնգացնի եկեղեցու մեջ։ Բայց անդունդը երկարում է։ Բայց հələ պատկերացնենք հովիվն էլ իր դիրքում չի։ Հովիվը ավելի շատ կենտրոնացած է իր փառքի եւ ոչ թե Աստծու փառքի վրա։ Ավելի է հեռանում, անդունդը ավելի է մեծանում։ Եկեղեցին որպես օրգանիզացիա կա, բայց ոչ եկեղեցու ծառայողն է, որտեղ այնտեղ տնկված է իր դիրքում, ոչ էլ եկեղեցու անդամն է իր դիրքում։ Այսինքն, եթե այդ երկուսը իրար դիրքում չեն, կարելի ասել էս էլ իր դիրքում չի։ Նորից եկանք այստեղ, որ անդունդը մեծացավ։ Ասում է, տես ինչ հետաքրքիր հարց տվեց, Աստված որդուն ասում է, բա ինչ անենք, ասում է, զոհ չկա։ Եբրայեցիներում գրված ասում արդեն զոհս տվել եմ, ուրիշ ճանապարհ չկա, էսա։ Կամ համակերպվում եք, կամ չէ։ Հիմա սիրելիներս, եթե մենք մեր տեղը, որտեղ տնկված ենք, լրջությամբ չենք վերաբերվում դրան սիրելիներս, հələ տեսեք ինչի պատասխանատու ենք դառնում։ Սիրելի քույրս, եղբայրս, ժամանակն է հասկանանք, որ այո, մեր կյանքը շատ կարևոր դեր է տանում այս մարդկանց փրկության համար։
Եվ եթե մենք այս ամեն ինչը մատների արանքով ենք նայում, կարանք պատճառ լինենք, գայթակղության քար լինենք, որ այս մարդը չհասնի Հիսուսին։ Եվ եթե չհասավ Հիսուսին, 14:6 կարդացինք, ինքն է միակ ճանապարհը հոր մոտ, ուրեմն հորից զրկվում է այս մարդը։ Դրա համար շատ լրջություն է մեզ պետք շնելես, որ հասկանանք, որ ամեն մեկը իր դերի մեջ պիտի լինի, որ եկեղեցու ժողովուրդը պիտի վկայի Աստծո մեծ գործերը, պիտի ասի թե ես ով եմ եղել, հիմա ով եմ, որ այդ եկեղեցու ժողովուրդը իրան բերի ցույց տա, ծանոթացնի այն ծառայողին, որ այդ ծառայողը ասի իր կյանքում, թե դու ով ես, Աստված քեզ ով է որոշել, որ դու պիտի լինես, որ այդ տվյալ մարդը հաստատվի այն եկեղեցու մեջին եւ ինքը մտնի այդ ծառայության մեջ, եւ վաղը չէ մյուս օրը այդ մարդը ընդեղի կանգնած, ստեղում հաստատված, իրան ճանաչած, իր սերը ճաշակած, ինքը դառնա ստեի մեկը։ Սեներս այսա, ուրիշ ճանապարհ չկա։ Եվ ահա թե ինչ է նշանակում եկեղեցի լինելը, սիրելիներս։ Ամեն մարդ իր դիրքում, ամեն մարդ իր տեղում, շնորհքով։ Հիշում եք, չէ՞ ինչ սովորեցինք այն ժամանակ եկեղեցու նպատակը որն էր, մարդկանց առաջին շնորհք գտնելը։ Էսա ժողովուրդ ջան, ծափահարենք մեր բոլորի, մեր եղբայրներին Տերը օրհնի ձեզ։ Սեներս սերիալը ավարտվում է, հասնում ենք ավարտին, բայց գիտեք ես չեմ ուզի, որ ես սերիալ ուղակի ավարտի, որ ես ինչ հալելույա քարոզ լսեցինք, փառք Տիրոջը, էդ մենք տուն ու նորից մոռանում ենք, թե խի ենք եկել եկեղեցի։ Ժողովուրդ ջան, փափակը մեր բոլորիս էն է, որ այս սերիալը, որ մենք լսեցինք, այս ամեն ինչը, որ հասկացանք, մեզ մի ճանապարհի վրա ուղղի, այն ճանապարհի վրա, որ ամեն մեկս այս լրջությունը հասկանանք սրա։ Հալելույա, Տերը օրհնի, եղբայր ջան։ Այո, մեր քարոզները YouTube-ում գցած է, սերիալները, հալելույա, կարանք սերիալները YouTube-ում էլ նայենք։ Այսինքն սիրելիներս, եթե ամեն մեկս մեր տեղում լինենք, ինչ հրաշալի պատկերա դուրս գալի։ Ու գիտեք, գլխավոր նպատակը որն է։ Գլխավոր նպատակը այն է, որ մարդը Աստծո հետ նորից հանդիպում ունենա։ Էտա մեր եկեղեցու գլխավոր նպատակը էտա, ոչ ես ինչ շենքեր ունենալն է, ոչ ես ինչ ծառայություններ ունենալն է, ոչ ես ինչ քարոզիչներ տալն է, չէ։ Ամեն ինչ լավ է, Տերը օրհնի, որ տենց լինում է տենց բաներ, բայց գլխավոր նպատակը եկեղեցու է, որ մարդուն հասցնենք այդտեղ։ Ու ես այսօր մի բան եմ ուզում ասեմ, սիրելիներս։ Ուզում եմ փառք տանք Աստծուն, որ եկեղեցում տնկել է հովիվ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ հովիվից, որ ամեն ինչ սիրելիներս իր անձնական կյանքից գցում է մի կողք, որ իրան նվիրի եկեղեցուն։ Եվ ամեն մեկը տեսող, որ այստեղ նստած եք, ես չեմ ասում, որ իմ պապան է, ժողովուրդ, ասում եմ, որտեվ իմ հովիվն է։ Ես ամեն մեկը, որ այստեղ նստած եք, քիչ թե չափ, ինքը ձեր կյանքում ինչ որ բան ունեցել է, ներդրում ունեցել է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ սիրելիներս բոլոր այն անդամների համար, սիրելիներս, որ դուք եք, որ դուք ձեր կյանքով, ձեր վարքով շատերի կյանքում տալիս եք տպավորություն եւ մարդիկ ձեր կյանքին նայելով ստանում են ցանկություն Հիսուսին գան, սիրելիներս։ Եվ վերջապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր օրգանիզմներին, որ կազմում ենք այս եկեղեցին, որ այսպիսի ակտիվությամբ գնում է, սիրելիներս։ Եվ նորից ու նորից իրոք գլխավոր, չգիտեմ, երկյուղով եւ վախով Աստծուն ասում եմ, Տեր, չլինի թե գա այն օրը, որ ինչ որ մեկս, այս ամեն ինչի մեջին ինչ որ մի բան մեզնից կարծենք։ Միայն ու միայն Աստծո փառքի համար։ Ձեզ ահա որ վախով եմ ես ասում, որտեվ գիտեմ, այն օրվանից, որ մեկն ու մեկս մի օրգանիզմ է հերիքա, այդ վիրուսը, այդ անտերվիրուսը հերիքա, որ մի մարմինից մի տեղը կպնի, սաղ մարմինից սկսում է վարակել ու քեզ վարակեց սաղին է, որ սկսում ես իրաց հետ հարաբերություն ունենալ։ Հերիքա մի օրգանիզմի մեկից մեջին, այտենց մի տեսակի գաղափար մտնի, որ մենք ենք որ կանք, ես եմ որ կան։ Երբ որ վարակվի մեկը դրանով, ու սկսի ուրիշներին էլ վարակել, փլուզվում է ամեն ինչ, ու կարում ենք ես նորից սաղ հետ բրդենք։ Դրա համար սիրելիներս ամեն օր երկյուղով աղոթք անենք Աստծուն, ասենք Տեր, պահպանի մեզ,
որ մենք ամեն ինչի մեջ միայն ու միայն փառավորենք մեկի անունը, Քրիստոս Հիսուս, հալելույա, ամեն։